Բացահայտվել են ընտրակաշառք տալու, ստանալու, ինչպես նաև հավաքին մասնակցելու նպատակով նյութապես շահագրգռելու հերթական դեպքերը։ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեի եւ Հայաստանի Հանրապետության ներքին գործերի նախարարության ոստիկանության ծառայողների կողմից իրականացրած միջոցառումների արդյունքում փաստական տվյալներ են ստացվել առ այն, որ Բարգավաճ Հայաստան կուսակցության պատգամավորի թեկնածուն նույն կուսակցության համակիրների եւ այլ անձանց հետ Ազգային ժողովի ընտրություններին իրենց կուսակցության օգտին քվեարկելու պայմանով Վայոց ձորի մարզի մի շարք բնակիչների տվել է ընտրակաշառք, ինչպես նաև հիշյալ կուսակցության համակիրները նույն մարզի մի շարք բնակիչների նյութապես շահագրգռել են, որպեսզի վերջիններս մասնակցեն նշված կուսակցության կողմից Երևան քաղաքում 2026 թվականի հունիսի 4-ին անցկացվող հավաքին։ Ախպերս, դե որ էտենցի ուրեմս բռոտս պդեթայի Բարգավաճին ընտրի ախպեր։ Սամս երետ բերես փող տվեց ախպերս։ Պժմժային չանեի։ Չէ, չէ, էս Սամուիլ աճիրն է, Գուգու էս հարևան դիմաց տունը։ Մենք Գուգուն դանց իշտար կոլա էլի սաղին չաշ բերեսոն։ Ոնց շորսին էլ Երևան է եթալ, 100%-ի։ Բայց պոլինել մարժող է։ Ապեր թոմանացած եղերեն ժողեն տոնն, բայ։ Ասե հա տետելայ մեղինջ ավտո տնացի հետո։ Արտուր ջան։ Ասե իլայ տետ մեկ 20-30 խուգի տնացի։ Բե հետո։ Բրատ։ Կալխինա խի խազա փող եմ տալ։ Թորի աղի դանզր իշքան ուզել ժողի ապեր։ Խի խազար դրամ դա կա լավ չես։ Մե ավտո մեջ 4 հոգի նստի։ 2012 թվին էր խի տալել, 20,000 էր ավտոն։ Ինչ փոխավ։ Հեսա կասեմ, ես կասեմ էդ վինս խի խազար։ Խի խազար էսի մարշրուտ մի փղը չի, դա գազի փղը չի, բենզինի փղը չի։ Ես իմ ավտոյի մերվան տարան, պետք է ես 20-30 լիտր բենզին լցեմ, դա։ Դե մարդու լրիվ է շուտեղ տրուկ է։ Արո, բայց եթե տոկոսը նորմալ խփավ, 7 մեթալիոն ծառուկան։ 7 թե շետ համա։ Մեթալիոն ծառուկան չի ախտես։ Ինչ մանում ասած կորի բան է։ Ակը տակը։ Արտուր, Աստված չանե, դες բիթափող պռան, հա։ Չէ, այդպես պռան ջոբս ոչ։ Փանթի փռնի, ցեմենտի առեսի փռնի։ Ախտեր ոնց է շորսինը տերևուն է թայ պորտոդի։ Դաժողովը զարգանի։ Շատ վեր։ Ո, պոլինել մարդ։ Իշկե։ Լեբուդես տները սա օքեյ։ Արոտ մնարովին կանչեց մոտել արիկը։ Ասաց 8 ծեն ախպեր, ալխան ելեց իշ ծնաց։ 4 դավ, 4 դավ։ Մենայ մուտիլի վրան կասկածիմ։ Մե պետք ցուցակները ջնջել իրար մտե։ Ինչ ես մտածել։ Ինչ եմ մտածել։ Պետք է ես։ Բայց այսօր մե հատ 7-ին է կանչված։ Օպեր փորձ ոչ մտան անուն անուն դրուկ չկա։ Լսի, մեդեն են թղթի մեջ դեր թույլ։ Դու բոյվրեմի կարշումոնանը։ Երեջ հայ չիրեր տատը 7։ Լսեմ, ես սա Արմանին կանչեմ տամ։ Ախպերս մեծ եմ կանչենց պետք է անլեմ աստո բան չասի հանգարդ ստացած։ Դա մեթոպինյան էլ դերներես։ Ատավեցի։ Այսօր է ժողով էր կանչած Բարգավաճին չցնացին։ Հրաչ շաղես է։ Ասի իքյանո իրե զանեցել ախպերս 1 միլիոն ասաց արվեց մեջի քվերը։ Յուրային կանչում ասում աղդ խայրի քոնը ախպերս։ Մը հեսա խայրի տամ եմ դիքուենց Արմանին, են մշտաբը որ յանտը տացին են։ Մեր քայլը տամ են տաղվերին ախպերս։ Դեպքի առթիվ Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախաձեռնվել է քրեական վարույթ, ձերբակալվել են մի շարք անձինք, կատարվել են խուզարկություններ եւ վարութային այլ գործողություններ։ Հավանիր տեսանյութը եւ բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։